Հանեց, անջատեցի, պաժառ չընկալվեց։ Գեորգի, SEO-ում որ AI գործիքն եք ամենաշատը օգտագործում։ Երևի թե ChatGPT-ն ու Ahrefs-ի AI citation-ները։ Եթե բյուջեն սահմանափակ է, ինչից պետք է սկսել SEO-ում։ Սովորելուց, այսինքն փորձես ինքնուրույն ինչ կարաս անես, ինչու՞ չէ նոր outsource անես։ Որոնք են SEO-ի երեք հիմնական մետրիկաները, որոնք առաջինը պետք է դիտարկել պրոյեկտը վերցնելու ժամանակ։ Բլոգի հոդվածների քանակ, բլոգի հոդվածների որակ, ընդհանուր սայթի որակական ցուցանիշներ, օրինակ, հիմա Lighthouse-ով աուդիտ անես, տնաս քանի տոկոսով է ինքը օպտիմիզացված։ Ձեր կարծիքով որ գործոնն է SEO-ում հաճախ թերագնահատվում։ Բոլորը։ Երևի թե interview based հոդվածներ գրելը։ Մարդիկ Google են անում, տենում են ինչն է rank լինում, նույնը բռնում գրում են ու rank չեն լինում, զարմանում խի, պետք է ամեն մեկը իր փորձով կիսի ու հիմնականում մտի բաց են թողում։ Ahrefs թե SEMrush։ Ahrefs։ Ձեր կարիերայի ընթացքում ո՞րն է եղել ամենացավոտ fail-ը։ Շատ շատ է եղել տենց։ Բիզնեսի վախտով թե բիզնեսից առաջ։ Բիզնեսից առաջ կոմպ եմ հալածրել ավտոմատացումների պատճառով։ Եվ վերջին հարցը, ամենամեծ բյուջեն, որ տրամադրվել է SEO-ի վրա։ 18000 դոլար ամսական լինկերի վրա մենակ։ Մերսի շատ։